Այսօր որոշեցինք այս թեստը անենք, փորձարկենք ամերիկյան գրադարաններում եւ երեւի ուրիշ տեղերել նաեւ բաժանել էին, բաժանում էին այս COVID-ի թեստերը։ Առաջ խանութներից էին գնում, մոտավորապես $10 կարգեր, կարծեմ, ու միշտ չէր պատահում, քանի որ ստանում էին եւ շուտ վաճառվում էր։ Հիմա հասանք նրան, որ այս տեստերը սկսեցին անվճար տրամադրել մարդկանց։ Ստացել ենք ամեն մեկս 2 ական ու ամեն օր բաժանում են, ու եթե պետք է գնում ես այդ ժամին գրադարանից վերցնում ես։ Այս մի տեստի մեջ, մի տուփի մեջ 2 հատ տեստ կա։ Հիմա տեսնենք, թե ոնց պիտի անենք։ Ինչա իր մեջ պարունակում։ Ուրեմն այս ձողն է, որով կտից միջից նմուշներ են ես վերցնում։ Սա այդ հեղուկն է, տեստը, որի մեջ ընկղմելու ես այս ձողը։ Սա սարքն է, որը որոշելու է, թե դու այդ հիվանդությամբ ես, թե ոչ։ Սա էլ բանա, instruction-ն է, թե ինչպես, որը ինչ անես, քայլ առ քայլ։ Հիմա փաստորեն ինչ արեցինք։ Սա սենց պտտացրեցինք, մեջը հեղուկ կար։ Այս հեղուկը լցրեցինք այս տուփի մեջ։ Հեշտությամբ լցվեց։ Այս հեղուկեր մեջը փոքր։ Հետո փակեցինք, թողեցինք հանգիստ իր տեղը։ Վերցրեցինք այս ձողը, բացեցինք այս վերևի կողմից, որ չհպվենք այս բամբակյան մասին, ու պտտացնում եք քթի մեջ։ Լավ պատերով պտտացնում եք, պարտադիր չէ մտցնեք մինչև վերջ, բայց կողքերը, քթի գտածակի կողքերը եւ մեջը լավ կարելի է պտտացնել։ Մեկ այս կողմը քթի, մեկ մյուս կողմը, ու 2 կողմից էլ փորձում եք նմուշներ վերցնել, լոդզային նմուշներ, իհարկե ավելի լավ կլինի։ Հետո այս վերցվածը, նմուշը, որ վերցրել եք, մտցնելու եք այս ամանի մեջ, որի մեջ հատուկ լուծույթ կա լցված, և 15 անգամ պտտացնում եք, 1, 2, 3, 4, 5, մի խոսքով լավ իրան սենց պտտացնում եք, որպեսզի այս բամբակյա մասի վրայի արտաթորանքը այս հեղուկի մեջ լավ խառնվի։ Երբ որ լավ խառնվում վերջանում է, հետո այսենց սեղմելով, որ քամվի, ինքը փապուկ է այս մասը, մի քիչ փապուկ է, դուք կարող եք սեղմել, ապակիչի սա, սեղմելով, քամելով այս բամբակը հանում եք էսի, արդեն միարկի աշխատում եք, որ ամեն տեղ չհպեք, ինչ իմանաք մեջը ինչա, շատ հնարավոր է եւ նաեւ այդ վատ հիվանդության բացիլը լինի։ Հիմա սա դնում եք սիրա ամանի մեջ զգուշությամբ, ոչ մի տեղ թող չկպնի։ Փակում ենք, պտտացնում ենք, խառնվում է, ունենք արդեն մեր փորձանմուշը։ Վերցնում ենք մեր այս տեստը, սպիտակ է սովորաբար, ոչ մի գիծ չկա, հիմա որ գիծը տեսնում եք, ես արդեն տեստը արել եմ, դրա համար եք ես գիծը դուք տեսնում,
Սովորաբար ոչ մի գիծ չկա ստեղ։ Այս մի տեղը գրած է, տեսեք, 3 drops, 3 կաթիլ։ Այդ 3 կաթիլի տեղը ընդսիրուն կաթացնում եք։ 1 կաթիլ, 2 կաթիլ, 3 կաթիլ։ Հիտո սա փակում ենք։ Ուրա այնա, փակի չէ։ Սրանով փակում ենք, էլի կողքենք դնում։ 8-15 րոպե թայմերը դնում ենք, 15 րոպե սպասում ենք, թե ստեղ ինչա լինելու։ Հանգիստ ձեզ տափակ դրած վիճակում իհարկե։ Ձեռքներդ մի վերցրեք։ Երևի մաչա, երևի։ Սենցանենք։ 15 րոպեից հետո արդեն պատասխանը պարզ կլինի։ Սկզբից C-ի վրա գիծ է երևում, control, control-ի։ Եթե այդ C-ի վրայի գիծը լինում է, ուրեմն նշանակում է ձեր տեստը աշխատող տեստ է, նորմալ տեստ է։ Եթե հանկարծ այդ C-ի վրայի գիծը չլինի, դա նշանակում է, որ ձեր տեստը փչացած է ու ոչ մի բան ցույց չի տա։ Փոխեք, նոր տեստ վերցրեք։ Հետո 15 րոպեից հետո սպասում ենք, եթե տեի վրա էլ է տակը մի հատ գծիկ հանկարծ դուրս գալիս, նշանակում է դուք հիվանդ եք և ձեր տեստը դրական է, դուք ունեք այդ հիվանդությունը։ Եթե տեի տակը տեստ գիծ չի լինում, միայն սի տակն է գիծ լինում, այսինքն ունենում եք միայն մեկ գծիկ, դա նշանակում է, որ դուք հիվանդ չեք և ձեր տեստի արդյունքը բացասական է, բայց պետք է անպայման 15 րոպե սպասեք, տեսեք ստեղ նշված է 15 րոպե, այս կանը։ Հետո պետք է ուշադիր լինեք այս ամբողջը, որը որ օգտագործել եք և արդեն համարվում է աղբ, շատ չտարածեք ամեն տեղ, որտև ամեն ինչ կարող է լինի, կարող է և հիվանդ եք, ինչ իմանաք։ Այսի կսում եմ սրա մեջ, այս կսում եմ սրա մեջ, բոլորը հավակում եք միասի, մի տեղ, ու կսում եք աղպարգողը։ Մերջ։ Հեշտ պեր ամեն ինչը, մի հատ էլ եվս ունենք, եթե պետք լինի, մի անգամ եվս կանենք, որովհետև ես մի տուպը իր ամեջ պահանակում էր 2 հատ տեստը։